Venus Electronic հանուցարաններում հուլիսի 5-ից 12-ը ամբողջ տեսականին սև ուրբաթի գներով Venus. Իրավապահներն ավելի քան մեկ շաբաթ է ինչ չեն կարողանում հայտնաբերել Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի որդուն Տիգրան Խաչատրյանին, որը որոնվում է 46-ամյա տղամարդու ուղղությամբ կրակելու համար։ Հունիսի 19-ին երեք միջադեպ է տեղի ունեցել Սուրիկ Խաչատրյանի որդու մասնակցությամբ, Լիսկայի որդին քաղաքի բանուկ մասում հայհոյել էր ոստիկաններից մեկի կնոջը, ավելի ուշ կռվել բանջարեղեն վաճառող տղայի հետ, իսկ երեկոյան վիճել լցականի 46-ամյա աշխատակցի հետ ու կրակել նրա ուղղությամբ, տուժածին տեղափոխել էին հիվանդանոց։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, Լիսկայի որդին դեռ հաջողությամբ թաքնվում է իրավապաներից։ Կորոնավիրուսի համավարակի հետ կապված չարաշահումների գործով 25 բժշկի մեղադրյալի կարգավիճակ է տրվել, հակակոռուպցիոն կոմիտեից հայտնել են ժողովրդ օրաթերթին։ Ավելի վաղ չարաշահումների գործով ձերբակալվել էին Երևանի փոխքաղաքապետ Գևորգ Սիմոնյանը, Մեդլայն կլինիկայի տնօրեն Բաբկեն Շահումյանը, կլինիկայի այլ բժիշկներ։ Հուլիսի 1-ին խմբակային խուլիգանություն է տեղի ունեցել Երևանում։ Այդ օրը ժամը 23:10-ի սահմաններում օպերատիվ տեղեկություններ են ստացվել Բուրխանջյան փողոցի 50 հասցեում շախմատի տան մոտ մի խումբ անձինք կռիվ են անում ու փայտերով իրար ծեծում։ Ոստիկանների և պարեկների օպերատիվ գործողությունների արդյունքում նշված վայրից կռվի 7 մասնակիցներ բերման են ենթարկվել Մարաշի բաժանմունք։ Հուլիսի 4-ին ժամը 22:15-ին պարեկները Բագրատունյաց փողոցում հայտնաբերել մարմնական վնասվածք պատճառելու կասկածանքով ձերբակալել են Սարիթաղի 41-ամյա մի բնակչի։ Պարզվել է, որ նա վիճաբանության ժամանակ գարեջրի ապակե տարայով խփել է 33-ամյա երիտասարդի գլխին պատճառելով մարմնական վնասվածք։ Երեք լարված իրավիճակ է եղել Նոր Արեշում գտնվող Գրիգոր Նարեկացի բժշկական կենտրոնի մոտ։ Գեղարքունիքի մարզի Վարդենիս քաղաքի մի խումբ բնակիչներ բողոքել են նորացնի մահվան դեպքով։ Ըստ ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի, բժշկական կենտրոնից նախ հայտնել են, թե երեխան առողջ է, ապա կարճ ժամանակ անց տեղեկացրել, թե նա մահացել է։ Ծննդատան մոտ ոստիկանական ուժեր են բերվել հասարակական կարգը պահպանելու։ Այսօր ժամը 9:10-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Ժաֆու փողոցում գտնվող Իսկանդեր խանութի մուտքի մոտ դիկա դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զննությամբ դիակիբրաբռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Դեպքի փաստով սպանություն հատկանիշներով Մալաթիայի քնչական բաժնում նախաձեռնվել է վալույթ։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական 3-րդ բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում է տեսակության մեջ պատկերված անձը։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ և լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձին ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրան, որևէ տեղեկություն ունեն նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական 3-րդ բաժին։ Ոստիկանության Տավուշի բաժնի քրեական հետախույզները գողության 2 դեպք են բացահայտել։ Առաջին դեպքում Տավուշ գյուղի 54-ամյա մի բնակչի տան նկուղից գողացել են կենցաղային իրեր և ավտոմեքենայի ամբարձիչ, երկրորդ դեպքում կենցաղային իրեր էին գողացել նրա հարևանու տան նկուղից։ 54-ամյա տղամարդը նկատել էր, թե ինչպես է մի տղամարդ 66-ամյա հարևանու գողոնը տեղափոխում մեքենա և հասցրել էր լուսանկարել այն։ Տավուշի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումներով հանցագործությունը բացահայտվեց։ 36-ամյա տղամարդը հայտնաբերվեց ու ձերբակալվեց։ Նաև կազմված փաստաթղթերը ներկայացվել են Բերդի քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հուլիսի 3-ին Շենգավիթի բաժնի քրեական հետախույզներն Ապորինի թմրաշրջանառության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացրին։ Նրանք Կողբի փողոցում հայտնաբերել, ձերբակալել և մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել մայրաքաղաքում բնակվող 33-ամյա մի երիտասարդի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել են 33 փաթեթ մարիխուանա 50 գրամից ավելի քաշով։ Երիտասարդի հայտնածով թմրամիջոցը իրացնելու նպատակով ձեռք էր բերել Telegram հավելվածով։ Իրավապահները ձեռնարկած միջոցառումներով պարզել են, որ մայրաքաղաքի թաղամասերից մեկում թմրամիջոցը ծով փաթեթներ է տեղադրել, որոնցից 7-ը հայտնաբերվել է։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հունիսի 28-ին Արմավիրի մարզային վարչության քրեական հետախույզության բաժանմունքում տեղեկություններ էին ստացվել, որ 60-ամյա մի տղամարդ Արմավիրի մարզին Ալբանդյան գյուղի իր տանը տնամեր ցողամասում և կից շինություններում թմրանյութ է պահում։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում զննություն է կատարվել նշված վայրերում։ Զննությամբ հյուրասենյակում հայտնաբերվել է թղթե 3 փաթեթ, ընդհանուր 14 գրամից ավելի մարիխուանայի նման ողսանգվածով, բակում կանեպի չորացված զանգված, իսկ տնամերձում կանեպի 27 բույս։ Տղամարդը հայտնել է, որ կանեպն ինքն է ցանել ու
մշակել հետագայում թմրանյութ պատրաստելու համար։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Արմավիրի մարզային քնչական վարչություն, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Հուլիսի 3-ին ժամը 5:26-ին ոստիկանության Բաղրամյանի բաժին Արմավիր բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ բուժօգնության են տեղափոխվել գուֆ հարցականով, ծախազդերի ծակած վերք, աջ ձեռքի կոտրվածք ախտորոշումով 24-ամյա երիտասարդ, որովայնի առաջնային պատի ծակած վերք, լիարդի վնասում, ներքին առնահոսություն ախտորոշումով 31-ամյա երիտասարդ և որովայնի առաջնային պատի թափանցող վերք ախտորոշումով 53-ամյա տղամարդ։ Հիվանդանոցում 53-ամյա տղամարդը Քարակերտ գյուղի բնակիչ Քերոբ Հայրապետյանը մահացել է։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական և քնչական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ գիշերվա ժամը 3-ի սահմաններում Քարակերտ գյուղի կարաոկե և դիսկոտեկա ակումբում մի խումբ անձանց վեճը վերածվել էր ծեծկրտուքի, որի ընթացքում էլ Արտենի գյուղի 23-ամյա բնակիչը դանակարել էր Քարակերտ գյուղի 3 բնակիչներին, որոնք տեղափոխվել էին հիվանդանոց, որտեղ 53-ամյա տղամարդը մահացել էր։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում Արտենի գյուղի 24-ամյա և 23-ամյա բնակիչները հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել են ոստիկանության Բաղրամյանի բաժին, որտեղ նրանք խոստովանել են կատարած արարքը։ Նրանք ներկայացվել են Արմավիրի քնչական վարչություն։ Հունիսի 26-ից հուլիսի 3-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4682 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 173 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ միջակայքում մեքենավարող 150, առանց վարորդական իրավունքի վկայականի 250 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարիչի հետ կապված 75, չամրակապված վարելու 191, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 284, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 144 իրավախախտում, 136 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 259 տեխնիկական զննություն չանցած, 826-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 59 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 7493 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 153 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 116, առանց վարորդական իրավունքի վկայականի 426 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարիչի հետ կապված 66, չամրակապած վարելու 1025, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 143 իրավախախտումներ, 329 մեքենա շահագործվել առանց ապա պայմանագրի, 1321-ը տեխնիկական զննություն չանցած, 644-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 26 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները հունիսի 26-ից հուլիսի 3-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 558 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 15 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստաբ 6 վարորդ, 8 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 162-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 16-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Նման օրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 35 դեպք, որից 2-ը նախկինում կատարված, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, բացահայտել են թմրամիջոցի հայտնաբերման 9 մարմնական վնասվածք պատճառելու 4 անձնական ունեցվածքի գողության և խարդախության 3-ական, ֆիզիկական ներգործության և վստահված գույքը հափշտակելու 2-ական, հոգեկան ներգործության, բնակարանային գողության, գույքը ոչնչացնելու կամ վնասելու, խուլիգանության, այլ հանցագործությունների 1-ական դեպք, հայտնաբերվել է 1-ան հետ կորած 2 հետախուզվող կամ ավոր ներկայացել 1-ը։ Անցած 2 օրում արձանագրվել է 6 պատահար, 6 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։